ԱՄՆ պետքարտուղարների շարքում Հիլարի Քլինթոնը ռեկորդակիր է դարձել պաշտոնավարման ընթացքում այցելած երկրների թվականակով։ Երկրի արտգործնախարարության վիճակագրության համաձայն ներկայիս պետքարտուղարը, ով պաշտոնավարում է 2009 թվականից, եղել է 102 երկրներում։ Արտասահմանյան այցերի վրա ամերիկյան դիվանագիտության ղեկավարը անցկացրել է գրեթե 1 տարի, 352 օր։ Ըստ հաշվարկների Քլինթոնը գործողումների ընթացքում հատել է 1,357,414 կիլոմետր, այսինքն իր Boeing 757-ով երկրի շուրջը պտտվել է մոտ 10 անգամ։ 64-ամյա Քլինթոնը վերջերս խոստովանել է, որ պետքարտուղարի պարտականություններն իրենից մեծ էներգիա են խլում, հավելելով, որ մտադիր է հանգստի անցնել նոյեմբերին կայանալիք նախագահական ընտրություններից հետո։ Մինչ Քլինթոնը արտասահմանյան այցելությունների թվով առաջատարը Մադլեն Օլբրայթն էր, ԱՄՆ պատմության մեջ առաջին կին պետքարտուղարը։ Նա պաշտոնավարման ընթացքում եղել է 93 երկրներում։